Արսեն, շնորհավորում եմ բրոնզե մեդալի կապակցությամբ, իհարկե ակնկալիքներն այլ էին, բայց գոնե ստացվեց մեդալ նվաճել։ Քո մրցաշարին պատրաստվելու մասին եւ արդյոք շատ ես հիասթափված։ Շնորհակալ եմ շատ շնորհավորանքի համար։ Ամիսներ շարունակ օր ու գիշեր մարզվել էի, որ այս մրցաշարին կարողանայի չեմպիոն հռչակվեի, բայց կարողացա բրոնզը նվաճել։ Սպորտ է, ամեն ինչ էլ լինում է։ Ես ունեմ նպատակ, ես գնալու եմ իմ նպատակի հետևից, ինձ ոչինչ չի խանգարելու իմ նպատակին հասնելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն մարդկանց, ով այս ամիսների շարունակ իմ կողքն են ելել, հավատացել են ինձ, ոգևորել են ինձ ու օր ու գիշեր ինձ ոգևորել են, որ ես կարողանամ լավ պատրաստվեմ իմ մրցաշարին։ Եվ ամեն դեպքում մեդալը մնում է մեդալ, եւ կա մարդ, ում նվիրում ես այս մեդալը։ Եթե անկեղծ, այս մրցաշարը եկել էի, որ չեմպիոն լինեի, մեդալը նվիրեի աղջկաս, այս վերջի օրերին, որ պետքա մեկնեի արդեն մրցաշարի, գնացել էի տուն, շատ դաժան է, երբ քաշ ես գցում, աղջիկդ գալիս է մոտը, հոգնած ես, վազում էի, եկավ, ասում է՝ «Պապա, արի», ու ես ասում էի՝ պետքա չեմպիոն լինեմ, որ մեդալս նվիրեմ, բայց կապ չունի ինչ գույնի մեդալ է, ես էլի նվիրում եմ իմ աղջկան։ Մի օր աղջկաս էլ տղուս էլ հաստատ չեմպիոնի մեդալ եմ նվիրելու։